Շնորհակալություն։ Ես ուզում եմ նաև ավելացնել պոտենցիալ տարողունակության հետ կապված, նաև Իրանի ֆակտորը, որ համաձայնագիրը, որ սկսի աշխատել, նաև իրանական ֆուրերը կարող են գնալ։ Այստեղ նաև գումարվում է իրանական վարորդների ռուսերեն չի մանալը և այդ տարբեր կամակորությունների նկատմամբ իրանք իմունիտետ չունեն կամ գրագետ չեն, նաև այս խնդիրները, որ կարող են կուտակման պատճառներ դառնալ, հետևաբար ասենք պիտի իսկապես կանխատեսենք, որ Վերին Լարսիում բավականին վիճակը կվատանա, բայց կարծում եմ, որ երևի ինչ-որ ֆիզիբիլիթի ստադի պատվերման խնդիր կա, որ պարզել ասենք մաքսիմումը ենթադրենք, թե ինչի կարող ենք հասնել, ենթադրենք, թե պարզել, որ մենք կարող ենք 5000 մեքենայից ավել տարեկան, օրինակ, բաց չթողնել, զուտ իր լեռնային բնույթի, եղանակի, աշխարհագրական կամ մաքսակետերից կախված, բայց մենք ունենք ցուցանիշներ, որ ասենք այսքան տարի հետո արտանումը պետք է 40%-ը կազմի հնայի, կամ ասում ենք այսիշ թվին պետք է այսքան ծավալ, մենք միատ հմատ ենք, տեսնենք այդ թվերը, ինչ կարգի թվեր են ստացվում, եւ այդ դեպքում մենք ինչ բաներ պիտի անենք։ Ես ուրախ եմ, որ նախարարը նշեց այլընտրանքային նաև ճանապարհներից բացի այլ երկրների շուկաները, որտեվ եթե նույն ապրանքները մենք կարողանանք մղել այլ երկրների շուկաներ, բնականաբար ասենք այդ մի ուղղությամբ գնալը կպակասի։ Օրինակ, բայց այստեղ ինչ-որ քայլեր արվում, օրինակ ես ասեմ ձեզ, Սաուդյան Արաբիան շատ երկրների տոնի համաձայնագիր, որ տրանսպորտային ծախսերը վերադարձնում է, եթե երկիր մատակարարում են, բայց Հայաստանը ցանկում չկա։ Հիմա ասենք պետք է այդ ցանկում են լինենք, թե չէ, կամ այլ երկրների հետ ինչ մոտիվացման մեխանիզմներ մենք պետք է իրարենք, սա մեկ։ Երկրորդ խնդիրը, սննդի անվտանգության ծառայությունում կա սարքավորում, որը իզոտոպային անալիզի միջոցով կարող է համապատասխան տեխնիկական բազա նաև ստեղծելով կարող է օգնել ծակման երկրի պնդման առումով։ Այսինքն նա կարող է ասել, որ նման արտադրանքը թողարկվել է Հայաստանում, եւ եթե հումքի արտադրանքի այլ նյութերի վերաբերյալ նաև բազա պետք է ստեղծվի։ Հիմա այդ ցակումը չի օգտագործվում, համասնագետի պրոբլեմ կա, համ այդ բազան չի ստեղծվում, այսինքն ոչ մի բան չի արվում, բայց մենք ունենք ժամանակակից սարքավորում, որը հարցը կարող է կարգավորել, որտեւ ես խոսում եմ ինչ այստեղ մտնելը պարոն նախարարի հետ, որ դեպքեր կան, որ կարող է նաև այդպիսի դեպքերով նաև մեզ կապեն ինչ-որ պրոբլեմի հետ, որ նույն ասենք այդ ռոքֆոր պաների հետ կապված պայկայի կարող է հումքը բերվի Հոլանդիայից, այնտեղ պարկերով ինչ-որ փոշիներ, հիմա տարբեր բաներ կան, և այդ չնայած վերամշակման պրոցեսը արվել է Հայաստանում, բայց նայած թե ինչ մեթոդով են իրան գնահատում, խնդիրը կապեն էլի, որ սա այլ երկրի ասենք ծակումնաբանություն ունի, ենթադրենք թե օրինակի համար։ Բայց Վերին Լարսիում նաև, պարոն Մելքոնյան, շատ-շատ են ավելորդ կամակորություններ, այստեղ մենակ սպասարկումը չի և ճանապարհային խնդիրը չի, բազմաթիվ վարորդներ կամ ֆիրմաներ բողոքում են, որ 40 տոննանոց ֆուրերի դեպքում 38 տոննայի դեպքում անգամ սկսում են պրիտենզիա, թե քաշը գերազանցում է, կաշարք են վերցնում, խանգարում են, կշռում են մեքենան, ինչ-որ մի ասենք թե անիվների բլոկի վրա ճշումը մեծ է նորմայից, նրա վրա է խոսում։ Մա կարևորը մեր համար անիվների վրա բեռի հավասարաչափ բաշխումը, թե ընդհանուր մեքենայի քաշի պահելը։ Վերջինաշուն, եթե այդ պրիտենզիան ներկայացվում է, ինչ պիտի տեղունա, վարորդը պիտի պլոմբը քանդի, մտնի մեջը, բեռները սկսի տեղաշարժել, որ բոլոր մեքենայի բոլոր անիվների վրա բեռ հավասարաչափ բաշխվի, որ ինքը կարողանա անցնել։ Այսինքն այստեղ շատ տարբեր խնդիրներ կան, որ համար այդ ներկայացիչ ունենալը և այդ քարտեզագրումը պրոբլեմների շատ կարևոր է։ Կարող է մենք ենք անգրագետ, կոպիտ եմ ասում, մեր վարորդները, տնտեսվողները շատ թղթերի մասին չգիտեն, շատ ինչ-որ բաներ տարբեր ձևով են արել միջերում, մտեր մշակույթը փոխենք, որ իրազեկման նաև ասենք կոմպոնենտը մենք պետք է լավացնենք մեր երկրում, հետևաբար ինչ-որ հանդիպումներ, քննարկումներ նախարարության աջակցությամբ, հնարավոր նախարարություն ասեմ շատ ընդհանրաչա գնացել, ես խոսել եմ ու միջերում այս թեմաներով ինչքան և նախարարի և տեղակալների և վարչության պետերի մակարդակով շատ դրական աշխատանք արվում, շատ լավ աշխատանք արվում, բայց բոլոր դեպքերում խնդիրները կուտակված են ու պետք է նաև մենք աշխատանք տանենք էլի մեր ներսում։ Շնորհակալություն։ Իրականում շատ արձագանքելու բան չկա, համաձայն եմ, չէ, մի որոշ մասերի համաձայն եմ, որոշ մասերի համաձայն չեմ, համաձայն եմ այն հատվածին, որ պետք է մեր վարորդները գիտենան այն պահանջները, որոնք առկա են,
Հիմա գիտեք, պարոն Մակարյան, ինձ լավ գիտեք, Հայաստանում նույնպես այդ իրավակարգավորումները կան, և սրնով վրա ծանրաբեռնվածություն չափվում է, որովհետև այդ դեպքում ճանապարհին վնասում է, կարող է մեքենայի ընդհանուր քաշը, կարող է մեքենայի ընդհանուր քաշը 38 լինի, բայց եթե ճիշտ չի դասավորված դա և այնտեղ առանձին, եթե նա ճանապարհը վնասող ձևով է գնում, իհարկե պետք է վարորդը վերանայի իր մոտեցումները։ Եկեք մենք այդ հարցերը թողնենք վարորդներին, թող իրենք գիտենան պահանջները, որոնք են և աշխատեն հետևել։ Հա, համաձայն չեմ, որ ասենք անգրագիտության մասն է խոսքը, ուղղակի գիտեք, կա վարորդները շատ լավ գիտեն իրենք երբ են ամեն ինչ անում կանոններով և երբ են շեղվում կանոններից։ Եվ իրենք գիտեն, որ եթե կանոններից շեղվում են, բայց պետք է լինի որոշակի հանդուրժողականություն, ապա ասում են, դե լավ, ոչինչ, հիմա այս անգամ կանցնենք։ Բայց երբ որ տեսնում են, որ հետևողականորեն այն ծանված կանոնների պահանջները հսկվում են, ապա իրենք ասում են, մի անգամ անցան, այդպես երկրորդ անգամ բնականաբար իրենց համար ռիսկ չեն ստեղծի։ Ես կարծում եմ, բոլորի համար ամենակարևոր կարճ լուծումը հարցն է, որ հետևեն կանոններին, և ինչքան կհետևեն, այնքան քիչ կունենան խնդիր։ Եվ մի արձագանք էլ ես, պարոն Մակարյան, մենք որ խոսում ենք տեղի իշխանությունների հետ, հյուսային ասոցիացիայի և սահմանային ծառայությունների ղեկավարության հետ, մաքսային ծառայությունների, իրենք նշեցին, որ այդ սրնայի հետ կապված, իրենց մոտ նորմատիվներով, որ կարող է կշերքը սխալ լինի և այլն, 300-ից մինչև 400 կիլոգրամն է կազմում, սակայն իրենք ընդառաջում են միջև 1 տոննա, այսինքն եթե իրենց ստանդարտներով նախատեսված է 10 տոննա, ենթադրենք, իրենք կշերման պահին, եթե կշերքը ցույց է տալիս 14, ապա իրենք համարում են, որ կարող է ինչ-որ տեխնիկական սխալներ ունենալ, բայց ասում են, որ մենք անգամ իրենք վստահեցրեցին, որ անգամ եթե 11 լինի, մենք նույնպես դա, այսպես ասած, ջենտլմենական, հա, համաձայնությամբ թողնում ենք, բայց դրանից ավելը արդեն չենք կարող տուգանում ենք։ Սա ուղղակի մեզ փոխանցած ինֆորմացիա, շնորհակալություն։